Պարոն Դանիելյան, ահազանգեր ենք ստանում Տավուշի մարզից, որ ականազերծման աշխատանքներ է իրականացվում։ Տեղյակ եք արդյոք, որ հատվածում է այսպես կոչված անկլավների հետ կապված տեղեկություն կա, որ իշխանությունը պատրաստվում է հանձնել, որքանով են այդ տեղեկությունները հավաստի։ Ես էլ եմ տեղեկացվել դրա մասին, ամբողջ սահմանի երկայնքով ականազերծման աշխատանքներ են կատարում ըստ իմ հասած տեղեկությունների։ Դրա մասին ես անցած հարցուպատասխանի ժամանակ այդ խնդիրը բարձրաձայնեցի, որովհետև մեր հայրենակիցները, սահմանագոտում ապրող մեր հայրենակիցները բարձրաձայնել էին, որ անընդհատ պարբերաբար ուրեմն ականի պայթյուններ են լսում եւ նաեւ մեր տեղեկություններով այդ ընթացքում նաեւ վիրավորումներ ստացած մեր զինվորներից կային մարդիկ եւ այն հարցին արդյոք այն հատվածում օրինակ ազատամուտի հատվածում չափագրման աշխատանքներ արվել են թե չէ, ականազերծման աշխատանքներ արվել են թե չէ, խուսափողական պատասխան տրվեց վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորության կողմից, այդ հարցին ուղիղ պատասխան չեղավ, բայց ասեմ էսա, որովհետև տեսեք նախ ժամանակավոր այսպես ասած սահմանազատման աշխատանքներ կան են մեր տեղեկությունների համաձայն, այսինքն կոլոչկաններ են դրվել այն տեղերում, որոնք որ այսպես կոչված համարում են անկլավային շրջան, այդտեղ կան որոշակի նշումներ արված, այսինքն սահմանային սյուներ չեն տեղադրված, բայց չափագրման աշխատանքներ են արված։ Դա ուրեմն ազատամուտի հարակից հատվածի մասին է, այսպես կոչված այդ գյուղերի Բարխուդարլու, Սոֆրլու եւ Ոսկեպարի, Վերին Ոսկեպարի հատվածի մասին է խոսքը։ Նաև Բերթավանի հատվածում կան նման չափագրման աշխատանքներ արված, որտեղից պետք է սկսվի այդ աշխատանքները, ինչ տարածքներ, ինչ տարածքների մասին է խոսքը, սրա մասին որևէ մի խոսք չի ասվում։ Սկզբից ասում էին, որ հայ-ադրբեջանական հանձնաժողովը, որի որ նախագահն է Ջեյհուն Բայրամովը եւ ուրեմն փոխվարչապետը Մհեր Գրիգորյանը, ասում են, որ եկել են համաձայնության, որ Հայաստան-Վրաստան-Ադրբեջան այդ սահմանից պետք է սկսվի սահմանազատման աշխատանքները, բայց մենք տեսնում ենք, որ ամենևին դրա հետ կապ չունեցող տարածքները, օրինակ Ոսկեպարի հատվածը, Վերին Ոսկեպարի հատվածը եւ Ազատամուտի հատվածը բավականին հեռու են իրենց նշած այն սահմանից, որտեղից որ պետք է ուրեմն արվեր սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Եվ մենք ունենք մտավախություններ, որ ինչպես որ Կիրանցումը տեղի ունեցել հայրենահանձնում եւ միակողմանի զիջումներ, այս հատվածում նույնպես, նշածս հատվածներում նույնպես կարող են տարածքներ նվիրաբերվել Ադրբեջանին, այսինքն մեր այն ասածը, որ այդ սահմանազատման աշխատանքները չեն բխում Հայաստանի Հանրապետության շահերից, հատվածային սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքներ են կատարում, որ բխում է միմիայն Ադրբեջանի շահերից, այդ մտավախությունները մինչեւ այս պահը հաստատվել են եւ հիմա էլ, այսինքն օրինակ սահմանազատման, սահմանագծման նախնական աշխատանքներ չեն կատարվում, օրինակ Բերքաբերի հատվածում, լճից այն կողմ են հատվածը, որը որ օկուպացրել է ադրբեջանական կողմը, այդտեղ որևէ մի գործողություն չեն անում։ Փաշինյանը խոստացել է, որ այդ հատվածը վերադարձել է։ Այո, եւ գյուղացիներին է խոստացել եւ տարբեր հարցազրույցների ժամանակ։ Նաեւ հիշեցնեմ ձեզ, որ Ջեյհուն Բայրամովի գրասենյակը ամիսներ առաջ հայտարարություններ տարածել, ըստ այդ հայտարարության համաձայն որևէ մի բնակավայրի Հայաստանի Հանրապետությանը հետ վերադարձի հարց չի քննարկվում։ Այսինքն իրենց կողմից նման օրակարգ չկա, Ադրբեջանի կողմից նման օրակարգ չկա։ Իրենք առաջնորդվում են ամեն ինչ վերցնելու սկզբունքով Հայաստանի Հանրապետությանը ստիպելով, պարտադրելով, համոզելով ստանան առավելագույնը, որ այլևս Տավուշի մարզը կենսունակ չլինի։ Այն հատվածները, որի վրա որ հավակնություններ ունի ադրբեջանական կողմը, այդ հատվածների վրա վերահսկողության սահմանելով, ես բազմիցս ասել եմ, կտրվում է Հայաստանը Տավուշի այն ճանապարհները, որոնք որ ուրեմն կոմունիկացվում են Վրաստանի հետ, միջպետական ճանապարհները, վտանգ կա գազամուղի հետ կապված, գիտեք, որ ինտերնետային մալուխներն են այդ ճանապարհով անցնում,
էլի այլ կոմունիկացիաներ էլ կան, որոնք որ Ադրբեջանը հստակ ծրագիր ունի այդ կոմունիկացիաներին տիրանալու եւ հենց այս գործընթացը նաեւ նրա մասին է խոսում, որ այն ռազմավարական նշանակություն ունեցող դիրքերը եւ իմ նշած նաեւ կոմունիկացիաները անհնարին են դարձնելու այդ տարածաշրջանում մեր հայրենակիցների բնակմանը։ Պարոն Դանիելյան, երբ խոսում եք նոր տարածքների հանձնման մասին, դուք նկատի ունեք այսպես կոչված անկլավները, թե այլ տարածքներ։ Ոչ միայն անկլավային տարածքները, այլ նաեւ այդտեղ կան այլ տարածքներ, օրինակ ես էլի հարց բարձրացել եմ Ոսկեպարի եկեղեցու հարակից տարածքների մասին խոսքը, որը որ նաեւ մեր տեղեկություններով նաեւ այդտեղ աշխատանքներ են տանում, որը որ անկլավային տարածք չէ, բայց 6 կետումով հատում կա Հայաստան-Վրաստան օրինակ միջպետական ճանապարհին։ Դա տեղը պատկերացնելու համար դա մոտավորապես ընկնում է Ոսկեպար Կիրանց գյուղերի մեջտեղի հատվածում։ Որտեղ են գտնվում այսպես կոչված անկլավները Բարխուդառլուն եւ Սոֆռնուն եւ դրանք տալուց հետո նոր ճանապարհի անհրաժեշտություն չի ունենալու Ադրբեջանը, որովհետեւ դրանք ըստ քարտեզի գտնվում են Տավուշի մարզի հայկական բնակավայրերի կենտրոնում։ Դրանք այսպես կոչված անկլավներ են, դրանք անկլավներ չեն։ 20-30-ականների քարտեզներով ես կրկնում եմ, երբ որ Հայաստանը մտել է խորհրդային պետության կազմի մեջ, այսինքն խորհրդային միության կազմի մեջ է մտել, Հայաստանի Հանրապետության սահմանը մոտավորապես եղել է 30,950 քառակուսի կիլոմետր եւ այդ տարածքները եւ մինչեւ ուրեմն Փայտասար եւ այնտեղ Գվարզին լեռները դրանք եղել են Հայաստանի Հանրապետության տարածքները։ Հետո ադրբեջանցիները այդտեղ բնակեցվել են եւ այդտեղից է առաջացել այդ հասկացողությունը։ Իրականության հետ պիտի շփոթ չառաջանան, դրանք ադրբեջանական գյուղեր չեն, դրանք մեր գյուղերին հարակից բնակավայրեր են, որոնք ադրբեջանցիները զբաղվել են անասնապահությամբ եւ կոչվել են օրինակ հետագայում դրանք ադրբեջանական անվանումներ են ստացել։ Ես ուզում եմ ձեր հարցին պատասխան հետեւյալը ասել։ Այն գործընթացը, որը որ տարվում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, մեղմ ասած չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Դրանք այդ տարածքների անցնելը Ադրբեջանին, նորից եմ կրկնում, հղիա շատ վատ հետևանքներով եւ նաեւ մեր տեղեկություններով ուրեմն նոյեմբերի 9-ի հուշագրի ստորագրմանը հետ Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների կողմից ձեռք են բերվել բանավոր պայմանավորվածություններ, որոնց արդյունքում պետք է ադրբեջանական կողմին տրվեր ոչ միայն այդ տարածքները, այլ նաեւ նշեմ նաեւ Տիգրանաշենի հետ կապվածը, որը որ հիմա փաստացի այդ բանավոր պայմանավորվածությունները վերենացվում արդեն փաստացի բանավոր արդեն գործնական արդեն բայց նաև պայմանավորվածություն կա անկլավների փոխանակման հետ կապված։ Այդ դեպքում պետք է Արցվաշենն վերադարձնեն Հայաստան։ Դա շատ բարդ գործընթաց է, ասեմ որ անկլավային տարածքները գիտեք որ դրանք կղզիակներ են, այսինքն եթե որևէ մի կողմ ուզի, ասենք օրինակ հայկական կողմը Արցվաշենի մուտք ունենա, պետք է ճանապարհ տրվի, այսինքն պետք է սուվերեն միջանցք տրվի, որ կարողանան կողմերը, այսպես ասած, գնան գան եւ դա չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, այն պարագայում, որ դրա հետ միասին նաեւ անվտանգային խնդիրներ է առաջանալու։ Նախ հայկական կողմը, այսինքն հայերը, ես չեմ պատկերացնում իրենց այդտեղ բնակվելը, օրինակ Արցվաշենում ինչպես պիտի բնակվեն, եւ երկրորդն էլ դա անիրատեսական է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության տարածքից պետք է տարածք տրվի Ադրբեջանին, որպեսզի այդտեղ իրականացնեն այն ինչ որ պլանավորում են կամ որ ոչինչի դիմաց կրկին իշխանությունները պատրաստվում են տարածքներ զիջել։ Դե տեսեք, իրենք եթե չկա նման գործընթաց, ինչ պիտի անեն, պիտի հերքեին, ասեին որ նման բան գոյություն չունի, մենք բացառում ենք, մոռացեք դրա մասին որևէ մի խոսակցություն չկա, բայց այս պարագայում այն հարցերը որ տրվում են մեր կողմից իշխանություններին, անպատասխան են մնում։ Ես այդ հարց տվել եմ թե վարչապետին, այդ աթոռը զբաղեցնող անձին եւ նաեւ փոխվարչապետին եւ որևէ հոդաբաշ պատասխան չկա իրենց կողմից թե արդյոք այն մտավախությունները որ կան մեր կողմից այդ մտավախությունները արդարացված են թե արդարացված չեն։